Kankao Domar, I think an Zovi Yerka. Parus is Bemadrich, Arina Aratian. Armani F. Knarik, Arachin, Yetera Sharjanic. Jamanakakis, Dima Vorek. Երկրորդ բարի թե կարողեցից ավելի շատ հիշողությանս մեջ մնացել են Աղավնին, Կարենը եւ Փոլը, կոնկրետ Կարենի եւ Աղավնի հիփ-հոփը։ Կարենին որպես աշխատասեր, շատ իր գործին հետևողական ու ներքանկատ բարող եմ համարում։ Առաջին բարի թե կարողեցից Աղավնն է շատ տպավորվել, որովհետև ինքը իր ոչինչ դուրս եկավ ու contemporary palette, էմոցիոնալ էր շատ, ֆանտաստիկ էր։ Արմենի եւ Մարիի հիփ-հոփը, ուսով որ Արմենը գալիս էր սենց։ Արինա Արարատյանի բեմադրած ժամանակակից պարամ Ենրավից է, երբ որ Հարութը եւ Քնարիկը պարեցին, շատ էմոցիոնալ եւ շատ զգացմունքային պարեր։ Մայի любимые Арман и Кнар։ Հետևում եմ բոլոր գալաները ու վերեմ հիշում իմ անցած ճանապարհը։ Քնարիկ եւ Արման։ Վարդուի, խնդրեմ։ Քնարիկը եւս նոր գույն բերեց մեր նախագիծ, շնորհակալություն քեզ Քնարիկ։ Եւս գեղեցկացնելու մեր նախագիծը։ Արման, այս է բարեր, Արմանին ես տեսա մի նոր յուրահատուկ ոճի մեջ, որ նույնիսկ չեմ կարող ասել, թե սա ինչ ոճ էր։ Բրավո Արման, երաշտական էր շատ։ Ամենակարևորը, որ կար
այն բազան, որ դու ունեիր, այն մկանային խումբը, այն ոտնաթաթերը, այն թռիչքները, այն պարային տվյալները, որ դու ունեիր, այսօր գրեթե 98%-ով ներկայացրեցիր մեզ։ Ոչ 100։ Ինձ հատկապես Ինձ դուր եկավ հատկապես բարի երկրորդ հատվածը, որ շատ երաժշտական էր, եւ այդ վերարտադրողական կողմը ես գնահատեցի, որովհետեւ քեզ երբեւե չէի տեսե զգացմունքային եւ բրավո, գեղեցիկ է։ Պարոն Կարապետյան, խնդրեմ։ Այս համար ինչ որ մենք տեսանք, իմ կարծիքով կարող է զարդարի ուզած այդ համերգային ծրագիրը։ Ուզած այդ համերգային ծրագիրը կարող է զատ լինի։ Արմանը համարի առաջին մասում շատ ստաբիլ զուգընկեր էր, շատ վստահ զուգընկեր էր, բայց իհարկե ես կուզեի Արմանին տեսնեի մի քիչ ավելի բացած, Արմանին կուզեի տեսնեի տեխնիկապես ավելի բարդ ինչ-որ մի էլեմենտների մեջ, մի քիչ դրա պակասը կար, որովհետև ես գիտեմ ինքը ինչ կարող է տա, եւ այդ չկարողացա տեսնել։ Որոշվեց քիչ-քիչ տասի։ Ինքը պարային էր, կար ներքին, կար արտիստիզմ, ամեն ինչ կար։ Մի քիչ երևի թե ավելի բարդ կուզեի տեսնել իրան։ Այդ Արինան մյուս բեմադրության ժամանակ կանի։ 98%-ներ, չէ՞։ Եթե 2%-ը լիներ, 100 կլիներ։ Արինան մյուս բեմադրության մեջ կանի։ Այո։ Նա ռաշկի, պետքա բացել Արմանին։ Շուտով, coming soon։ Անայ, խնդրեմ։ Ես արդեն 5 գալա համերգ ուշադիր հետևում եմ Արմանին, ու այսօր ես ինձ համար ինչ հայտնաբերեցի, որ կարելի է պարողին, բեմադրողը կարող է բացահայտել պարողին։ Դու անընդհատ զուսպ էիր քո բոլոր, ինչ որ մի բան քեզ անընդհատ խանգարում էր, կանոնակարգված էր բոլոր կատարումներում, նույնիսկ թվում էր, այսինքն նկատի ունեմ այն 5 գալա համերգները, տարբեր ոճերում եղար, բայց բոլորի մեջ կարծես նույնն էիր։ Այստեղ նամանավանդ երկրորդ հատվածում, երբ որ գնաց այդ էքստազը, դու այնքան ինքնամոռաց էիր այդ պահին, որ իմ համար ուրիշ Արման էր հայտնվել, ու հենց այդ հատվածում դու կարողացար վարպետորեն դերասանի վարպետություն ցույց տալ, բայց սա ոչ թե դերասանի վարպետություն էր, այլ դա այնքան ինքնաբուխ էր, կարծում եմ, անմոռաց էիր դու, այստեղ բոլորին մոռացել էիր, դու քո և քո ընկերու համար էիր այդ ամբողջ զգացմունքները ցուցադրում։ Բրավո։ Ուրեմն, բեմ բարձրանալուց առաջ, հա, երևի 5 վայրկյան առաջ Արմանը զանգարեց մամային, ասեց, «Մամ, գդորեմ հետո պիտի մտնենք»։ Ու մտավ, ու պարեց։ Արման։ Արման։ Արման, այո։ Ճիշտ ասացի, չէ՞։ Հա, Արման։ Ասա ճիշտ ասացի, Արման։ Ես մամայի մասին արսում։ Լավ, Արման, դեպի։ Ճիշտ ասացի, գրիշ ջան։ Բայց միչև ինչ որ մի բան ասել, ես ուզում եմ շատ շնորհակալություն հայտնել Արինա Արարատյանին բարի համար։ Անչափ մերսի Արիս ջան։ Արմանը գիտես, չէ՞, քիչ է խոսում, այնքան որ ասեց, այդ մենք այդքան երկար չենք լսել Արման։ Արման, դպրոցական տարիներին ամենասիրած առարկաները որոնք են եղել։ Աշխարհագրություն, հայոց պատմություն, ռուսերեն։ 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 Ես ասեմ, որ Արմանը բավականին շատ է կարդում, ես դա իմացել եմ, պարզելեմ, ես իհարկե շատ եմ ուրախանում, որ մեր երիտասարդները շատ են կարդում։ Արման ջան, նաև գիտեմ, որ շատ է սիրում հատկապես Պարուշ Սևակին եւ Ավետիք Իսահակյանին։ Այո։ Եվ հիմա բուրըն ծափարությունների ներքո կխնդրեմ Ավետիք Իսահակյանից որևիցե մի բան արտասանես։ Ծափարում ենք, Արման։ Դուք, որ հեկնեցիք ուժն ստեղծագործ, ձեր նյութի հանդեպ կգա ոգուսով, և մուրացիկի պես փշրանքի համար ծարավ ու նոթի կանցնեք ծովեցով։ Արման, ունենք աշխարհը ունենք։ Եթե ծովի երկը հասավ ձեզ, ուրեմն քվեարկեք Արմանի օգտին, Արմանի հերթական համարն է 04։